ապօրինի գույքի վերադարձի հետ կապված process-ներում այդ նույն հարցերը կարելի է դնել։ Պետք է տեղի ունենա բալանսավորված մոտեցում։ Այն ինչ որ պետք է պետության շահերը, այդ թվում գողացված գույքերը վերադարձնելու համար այդ պրոցեդուրաները պետք է տեղի ունենան։ Բայց ինչ անեն այն գործարարները, որոնց գցվել են, որոնց ունեցվածքը իրանց ձեռից առել են։ Եվ այլն եւ այդպես շարունակ, եւ ուրիշ քաղաքացիները, որոնց ձեռից առել են։ Գույքը իրան ձեռից առել են։ Բայց ինչ անի քաղաքը, որից հողեր են ապօրինի տարվել։ Բայց այդ նույն քաղաքացիների մասին չի խոսքը։ Այսինքն օրինականությունը պետքա տեղի ունենա եւ օրինականությունը պետքա տեղի ունենա տրամաբանության սահմաններում։ Այսինքն բա տենց է, բա ամեն անգամ էլ միշտ էլ տենց փաստարկներ կան։ Բայց այդ ժամանակ դուք չեք ստեղ կանգնած հազար, այդքան ասցիք թալամ, բա ուրա, բա ինչի հետ չեք բերում եւ այլն, այսինքն մեկ էլ այն էր օգտագործվում մեր դեմ, բա ուրա, հեսա։ Ապօրինի գույքի բռնագանձման բաները, վճիռները հերթով մտնում են օրինական ուժի մեջ։ Այսինքն դա էլ եմ ուզում, કે տասնյակ անգամ հարց եք տվել, բա ինչի, էս չի, ինչի, եւ մարդիկ են այդ հարցերը տալիս։ Հայաստանի քաղաքացիներն ես հստակ ասել եմ, իմ քաղաքական ուղերձի մեջ ոչ մի թաքուն բան չկա։ Իմ ամենամեծ դժվարությունը նախընտրական շրջանում հենց այդ թեմային է վերաբերվել, որ ինչ են մարդիկ շարունակում մնալ արտոնյալ կարգավիճակում։ Եվ պատասխանատվության ենթարկվում են եւ ենթարկվել են այն մարդիկ, ովքեր մեղավոր են այդ բաների համար եւ կշարունակեն ենթարկվել։ Հիմա այդ պատասխանատվությունն էլ պետք է լինի համաչափ։ Ով ինչի համար ինչ չափով պատասխանատու է, պետք է այդ պատասխանատվությունը կրի։ Որովհետև մարդիկ ուզում են Հայաստանի Հանրապետությունում տեսնել կարգ ու կանոն, ուզում են տեսնել արդարություն եւ արդարադատություն։ Եվ պետք է տեսնեն, ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ տարբերակ չկա։ Այդ թվում համադրության նոր համադրություն ընդունումը ինչքան էլ փորձ արվում կապել եւ այդ թվում այդ պատճառով է համակարգային ձևով փորձ արվում ներքին եւ արտաքին ուժերի կողմից այդ թեման նենգապոխել։ Դրա համար է պետք։ Ամեն մեկը դատաիրավական համակարգում բաներ ունեն, անձեռնմխելի պաշտոններում կոնկրետ իրանց անունով մարդիկ ունեն նշանակած։ Մարդիկ ունեն նշանակած։ Իրանց անձնական դատավորներն ունեն համակարգերում նշանակած։ Այդ թվում պատերազմի եռագլուխ կուսակցության անդամները։ Ու այդ մարդիկ սահմանադրորեն անձեռնմխելի են։ Բայց ինչքան ենք մենք ասելու դե լավ, հա։ Չի կարա տենց բանը լինի։ Եվ չի կարա լինի տենց բան, այդ թվում նրա համար, որ ժողովուրդը իմ առաջ կոնկրետ այդ հարցը դրել է, ես պարտավոր եմ այդ հարցի լուծման համար անհրաժեշտ քաղաքական պայմաններ ապահովել, իհարկե օրինականության եւ սահմանադրականության շրջանակներում։ Եվ դա պետք է տեղի ունենա։ Եթե դրա համար պետք է քաղաքական պատասխանատու եւ քաղաքական պատասխանատվություն, ես եմ կրում դրա քաղաքական պատասխանատվությունը եւ ես եմ դրա քաղաքական պատասխանատուն, որովհետեւ ժողովուրդը ինձ վրա է դրել այդ պատասխանատվությունը։ Եվ ես այդ պատասխանատվությունը պիտի կրեմ։ Ուրիշ տարբերակ չկա։ Անկլավների մասով է հարցը։ Անկլավների մասով այո։ Այո, կարծում եմ այդպես։ Կարծում եմ այդպես, որովհետև տեսեք, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք բա ջերմուկի տարածքները, բա եւ այլն։ Այսինքն մենք պետք է հստակ արձանագրենք, որ եթե մենք գնում ենք այն կանխավարկածով, որ ով ինչ տիրապետում է, ուրեմն այդ Իրանն այդ նշանակում է ջերմուկի տարածքների մնացած մեր օկուպացված տարածքների հարցը մենք օրակարգից հանում ենք։ Մենք պետք է գնանք դե յուրե ճանապարհով, այն քարտեզներով, որը դրված է սեղանին, եւ որով մենք արդեն սահմանազատում իրականացրել ենք Տավուշի մարզի հատվածում։ Մենք պետք է գնանք եւ առերեսվենք այդ իրականության հետ, եւ նախընտրական շրջանում էլ ես դրա մասին ասել եմ։ Երբ որ քաղաքացին ինձ հարց տվեց կենտրոն վարչական շրջանում քարոզարշավի ժամանակ, իհարկե թույլ չտվեց, որ միջև վերջ այդ հարցին պատասխանեմ, բայց ասում էր ինչ նկատի ունեք անկլավ ասելով, նկատի ունենք Արցվաշեն, նկատի ունենք Խեյրեմլի, Բարխուդարլի, այդ նկատի ունենք, որը բոլորը գիտեն, այսինքն ակնհայտ իրողություններ են դրանք։
Եվ մենք պետք է այդ հարցերի լուծենք, հասկանում եք, որովհետև ինչքան չլուծենք, դա դառնալու է մի կետ, որի եւ ներքին եւ արտաքին ուժերը օգտագործելու են Հայաստանը ավելի խոցելի դառնելու համար։ Եվ ես սա ինչի համար եմ ասում, որպեսզի այս թեմայի շուրջ նյարդը դուրս գա ընդհանրապես։ Դա սովորական աշխատանքային գործընթաց է, որովհետև սա մասը նրա, որ այդ թվում Ջերմուկում, այդ թվում Տավուշի մարզում, այդ թվում մնացած տեղերում մեր տարածքները, որոնք մերն են, բայց մեր վերահսկողության Արցվաշենը մերն է, բայց մեր վերահսկողության ներքո չի, այդ հարցերը պետք է լուծվեն, դե յուրե իրավական պետք է լուծվեն։ Եվ դե յուրե հիմնավորումն է, մենք ամենակարևոր դե յուրե հիմնավորումը քարտեզներն են, որով մենք սահմանազատում իրականացնել ենք, որի մասին ես ասել եմ։ Դրանք 74-ից 78 ինչքան հիշում եմ թվականի քարտեզներն են, որոնք անցել են այդ սահմանապահ տերմինաբանությամբ կամ սահմանային տերմինաբանությամբ հերթապահության ընթացակարգ, այսինքն ստացել են իրավական ուժ, այսինքն Ալմատի հռչակագիրը հենված է այդ քարտեզների վրա։ Այո, մենք պետք է ասենք, որ դա կա եւ պետք է արտահայտենք այդ թվում մեր քարտեզներում ոչ թե ձեր ասած ձևով, այլ երևա որ այդտեղ հարց կա, որին մենք պետք է անդրադառնանք։ Օրինակ ընդդիմության ներկայացուցիչներից մեկը նախընտրական բանավեճի ժամանակ ասում էր իշխանությունը փոխանակ գնա այս տարբերակով, գնում է այն տարբերակով։ Իշխանությունը երկու տարբերակով էլ գնում է։ Մենք ասում ենք, մենք չպետք է մեզ փակուղի մտցնել, ասելով, որ չէ, մենք մենակ այս տարբերակն ենք անում, որպեսզի այդ թվում արտաքին ուժերը դա օգտագործեն մեզ փակուղի մտցնելու համար։ Մենք ուզում ենք այդ թեմայի շուրջ եւ հանում ենք այդ թեմայի շուրջ նյարդը, որովհետեւ այդտեղ նյարդի խնդիր չկա, որովհետեւ իրավիճակը հայելային է։ Ինչ լուծում Արցվաշենի դեպքում կլինի, նույն լուծումներն էլ կլինեն մյուսների դեպքում։ Սրա մասին է խոսքը։ Եվ սա եւ ելի եմ ասում, ուզում եմ ձեր ուշադրությունը սրա վրա հրավիրեմ, որովհետեւ եթե մենք ասենք, գիտեք, ինչ չէ, այդ քարտեզում կա, բայց դա մեզ չի հետաքրքրում, մենք դրանով Ադրբեջանին հնարավորություն կտանք ասելու, որ հա Ջերմուկի տարածքը քարտեզում կա, բայց դա մեզ չի հետաքրքրում, որովհետեւ մեր բանի տակ է, մեր կոնտրոլի տակ է։ Իսկ խաղաղության համաձայնագիրը եւ սահմանազատման կանոնակարգը ուրիշ տրամաբանություն ունի եւ մենք պետքա մեր ստանձնած պարտավորություններին, տեքստին, բառին եւ ոգուն մնանք հավատարիմ։